Շատ ուրախ եմ ներկայացնել Միհրամ Պապիկյանին Penn State University, Pennsylvania State University-ից։ Միհրամը չեմ հիշում, երբ էս PhD-ն արել, այդ մի բանը չեմ նայել, բայց Միչիգանի համալսարանում է PhD-ն արել, հետո Stanford-ում postdoc արել, հետո Pennsylvania State-ում դարել assistant professor եւ այլն հիմա full professor-ը 2003 թվականին ստացել է Clay Liftoff Fellowship-ը, Clay Մաթեմատիկական Ինստիտուտի Liftoff Fellowship-ը, 2005 թվականին էլ ստացել է Էմիլ Արտինի մրցանակը։ Մերսի Սևակ ջան, խնդրեմ։ Սևակ ջան, Միհան ջան, խնդրեմ։ Սևակին է, լավ։ Շնորհակալություն կազմակերպիչներին, որ ինձ հնարավորություն տվեցին իմ հայ գոլեգաների համար խոսեմ։ Ես շատ տանջվեցի ոչ միայն սլայդերը պատրաստելու, բայց նաև հիշելով, թե հայրենը մաթեմատիկա ոնց հայրեն պատմեմ, երևի լավ չստացվի, բայց սկսենք ուրեմն Օյլերից, ինչը երևի մաթեմատիկական բոլոր սեմինարները, եթե սկսում են Օյլերից, դա լավ իդեա է, կսկսենք այս շարքից, որը երևի բոլորը գիտեն, որ երկեսը հատվող շարք է, բայց ինչի է հավասար է պեկ հարակոսի վեցի վրա, ինչը իմ ամենասիրելի հավասարումներից մեկն է, բայց սա կարելի է նաև ընդարձակել չորրորդ աստիճանների վրա, եթե նայենք այս գումարին, ստանում ենք P4-րդ 90-ի վրա։ Հարցնեմ է, թե ինչի է սա հավասար, ու սա եղել է կարևոր հարց նաև Օլերի ժամանակ, ու սա, ինչքան ես գիտեմ, եղել է նրա առաջի հայտնի թեորեմներից մեկը։ Ես դեռ գտել եմ, ուրեմն, նամականիշ, երևի այն նամականիշները, այն թեորեմները, որոնց մասին նամականիշներ կան, այդքան շատ չեն, ուրեմն այս թեորեմը լավ թեորեմ է, հիմա կբացատրենք ինչն է իմաստը, բայց ստեղ արտենք այդ թեորեմը։ Թեորեմը սա է, ուրեմն դիտարկում ենք այս ֆունկցիան, z ֆունկցիան, և z ֆունկցիան հատվող ֆունկցիա, եթե s-ը մեկից ավել է, չէ՞, ու թեորեմը, Օյլերի թեորեմը նրանում է, որ եթե մենք հաշվենք s ֆունկցիայի ֆունկցիան 2m-ի վրա, ուրեմն զույգ թվերի վրա մենակ կարող ենք, սա աշխատում է մենակ զույգ թվերի վրա, եթե հաշվենք 2m-ի վրա, մենք ստանում ենք p-ի աստիճան 2m, ստեղ կա նաև 2 և այս in, in դա իհարկե i քառակուսին մինուս 1-ն է, դա այդ կոմպլեքս թիվն է, և ուրեմն սա կարելի է բաժանել 2 մասի, այս մասը սա այդ մասը շարքի գործակիցն է, ուրեմն սա կոչվում է Բերնուլի թիվ, սա ֆակտորիալների հարկը, կարելի հաշվել ես թվերը, բոլորը ռացիոնալ թվեր են, իմաստը նրանում է, որ ստեղ կա ռացիոնալ թիվ, որը կարելի հաշվել, և կա ինչ-որ աստիճան p, այդ ձև կարող եք մտածել ես թեորեմի մասին, ու Բերնուլի թվերը կարելի հաշվել իհարկե ես սրանից, այսինքն առաջի
մի քանի թվերը եթե մենք դիտարկենք, նախ նկատում ենք, որ կենտ ինդեքսով թվերը 0-ը, իսկ մյուսները ուրեմն կարող են նաև ունենալ մորացա ոնց է նումերատոր կնեք համարիչը կարող է ոչ լինել մեկից ավել եւ կարող են լինել դրական կամ ոչ դրական ուրեմն իմ ինչի ես կփորձեմ բացատրել թե այս թեորեմը ինչ ազդեցություն է ունեցել թվերի տեսության վրա եւ դրանից հետո ես կբացատրեմ թե այս թեորեմը ոնց կարելի է նաեւ ֆունկցիոնալ դաշտերի վրա ապացուցել նման թեորեմներ եւ դրանից թե ոնց է բերվում այս դրինկալդի մոդուլները, որը ես կհասնեմ այդ թեմային ամենավերջում իմ սեմինարի։ Նախ նայենք թե ինչ է այս մասը նշանակում, թե ինքը այս հավասարումը ինքը ինչ է տալիս, ինչ է ասում այս թվերի մասին։ Ուրեմն հիշեցնեմ, որ թիվը կոչվում է հանրահաշվային, եթե նա ինչ-որ բազմանդամի 0-ի է ռացիոնալ գործակիցներով։ Այսինքն եթե վերցնենք օրինակ x x x քառակուսի մինուս հանած երկուսը ստանում ենք այս թիվը, սա հանրահաշվային թիվ է, իսկ բոլոր մյուս թվերը կոչվում են տրանսցենդենտալ։ Ուղղակի հաշվելով բոլոր թվերը, համարյա թե բոլոր թվերը տրանսցենդենտալ են, որովհետև հաշվարկելի չեն, իսկ հանրահաշվական թվերը հաշվարկելի են։ Այնպես որ եթե sense as you think church թիվ վերցնես, նա հավականություն է նրա, որ նա transcendental is make։ Բայց մյուս կողմից էլ շատ դժվար է ապացուցել, որ ինչ որ տված թիվ transcendental է, որովհետև այն մեթոդները չեն աշխատում բոլոր թվերի վրա։ Ամենահայտնի transcendental թվերը դա Yene, չգիտեմ, ոնց ասա կոչում հայերեն, base of natural logarithm, երևի գիտեք Yene ինչը, եւ pin էլ գիտեք, 3-14 եւ այլն, եւ սրանք ապացուցվել են ահագին վաղուց, մոտավորապես 150 տարի առաջ արդեն գիտենք, որ սրանք տրանսցենդենտալ են։ Բայց ինչ է ստացվում օրլերի թեորեմից, եթե վերցնենք այն փաստը, որ p-ն ինքը տրանսցենդենտալ է, մենք ստանում ենք, որ z-ը z-ի եթե հաշվենք z-ը 2m-ի վրա, այս թիվը ստացվում է տրանսցենդենտալ։ Օրինակ 1 + 1 = 4, 1 = 9 եւ այլն։ Հիմա մեծ բաց հարցը թե մյուս արժեքները տրանսցենդենտալ են թե չէ։ Ու սա համարվում է երևի այս տրանսցենդենտալ թվերի տեսչան ամենամեծ հարցերից մեկը, բաց հարցերից։ Ու մինչև հիմա ոչ մի բան հայտնի չի, միակ բանը, որ հայտնի է, հայտնի է, որ Z3-ը ռացիոնալ չէ, դրանից բացի ուրիշ բան հայտնի չի։ Սա այսինքն ցույց է տալիս, թե ինչքան դժվար է ապացուցել, թե ինչ-որ բան
transcendentală trece, բայց միակ ձևը, որ գիտենք, որ ինչպես ապացուցել, որ զույգ արժեքները տրանսցենդենտալ են, այդ Օյլերի թեորեմ։ Մյուսը դա ինքը զետա ֆունկցիան է, որը ինչպես Ռամանուջանին չեն հարցրել, կասեր։ Ռամանուջանին էլ կհասնենք։ Ռամանուջանն էլ կա, ստեղյակ է։ Ռամանուջանը կարող է միշտ հայտնվում է։ Okay, մենք կարող ենք ներկայացնել զետա ֆունկցիան այս ձևով, ուրեմն սա պարստվերի վրա է գնում այս բազմապատկումը, սա շատ հեշտ է ապացուցել, քանի որ ամեն թիվ կարելի ներկայացնել որպես պարստվերի բազմապատկում։ Հիմա այս ֆունկցիայի մասին, իհարկե, սա շատ հայտնի ֆունկցիա է, Ռիմանը ցույց է տվել, որ կարելի է սա շարունակել, այս ֆունկցիան կարելի է ընդարձակել բոլոր C-ի վրա, բոլոր կոմպլեքս թվերի վրա, և կա պարզ բևեր, այս մեկում, բևեր, չգիտեմ, Փոլ երևի բևերն է։ Բացի դրանից հեշտ է ցույց տալ, որ նեգատիվ զույգ թվերի վրա զետը 0-ի հավասար։ Սրանք կոչվում են տրիվիալ զրոներ։ Սա հետևում է ֆունկցիոնալ հավասարումից։ Զետը կախված է, Z-ի S-ը կապված է Z1 մինուս S-ից, և դրանից կարելի ցույց տալ, որ ստանում է զրոներ, և երևի թե ամենահայտնի բաց խնդիրներից մեկը մաթեմատիկայում, դա երևի թե չէ, դա ամենամեծ բաց խնդիրներից մեկը մաթեմատիկայում, դա Ռիմանի հիպոթեզն է, որ ասում է, որ բոլոր մյուս զրոները գտնվում են 1-2, ռեալ S-ը լինելով 1-2 գծի վրա, այսինքն եթե ներկայացնում ենք C-ն այսպես, բոլոր մյուս զրոները բացի տրիվիալ զրոներից պետք է գտնվեն այս գծի վրա։ Հիմա ինչպես է սա կախված թվերի տեսության հետ, կա այսպիսի հայտնի թեորեմ, որը գնում է, որը ապացուցվել է 19-րդ դարի վերջում, եթե ուզում եք հաշվել, թե քանի պարզ թիվ կա մինչև X, այդ թիվը մոտավորապես հավասար է X-ը բաժանած log X-ի։ Այսինքն, եթե հաշվում ենք 2, 3, 5, 7, այսինքն մինչև 10-ը, եթե հաշվենք պարզ թվերը, P10-ը կլինի 2, 3, 5, 7, կլինի հավասար 4-ի։ Եվ եթե X-ը շատ մեծ է, այդ թիվը մոտավորապես հավասար է այս թվին, X-ը log X-ի վրա։ Հիմա ինչպես է այս թեորեմը կապված Ռիմանի հիպոթեզի հետ, այսպես է կապված, այսինքն Ռիմանի հիպոթեզը էկվիվալենտ է նրան, որ այս ֆունկցիան մյուս անդամ է այս ֆունկցիայի, մոտավորապես նա X log X է, սա հայտնի է, բայց մյուս անդամը պետք է լինի X-ի քառակուսի մոտավորապես։ Այսինքն սա տալիս է շատ ավելի լավ ապրոքսիմացիա այս ֆունկցիայի։
ու ինքը եթե ինչ որ մեկը կարողանա ապացուցի, դա էկվիվալենտ է ապացուցելուն Ռիմանի հիպոթեզը։ Ուրեմն սա մենք արդեն քննարկեցինք տրանսիդենտ հարցերը, որը գալիս է օլերի հավասարումից, մենք քննարկեցինք զետա ֆունկցիան եւ նրա կապը պաստվերի հետ։ Հիմա նաեւ կա Բերնուլի թվերը, շատ մեծ նշանակություն ունեն թվերի տեսչության մեջ։ Ես երկու թեորեմ կնշեմ, երկուսն էլ շատ գեղեցիկ թեորեմներ են։ Մեկը դա հայտնի Կումերի թեորեմն է, որը ասում է, եթե վերցնենք կենտ պարս թիվ, որը չի բաժանում ցուցանիշը Բերնուլի թվերի B2, B4, մինչև B-3, հանած 3, այդ ժամանակ Ֆերմայի հավասարումը լուծում չունի։ Այսինքն Ֆերմայի թեորեմը ճիշտ է։ Եվ առաջի թիվը, որի համար Կումերի թեորեմը չի աշխատում, այդ 37-ն է։ Այն թվերը, որոնց համար այս թեորեմը աշխատում է, կոչվում են ռեգուլյար, մնացածները կոչվում են իռեգուլյար։ Նշեմ, որ մինչև հիմա հայտնի չի, թե կա անվերջ քանակով ռեգուլյար թվեր։ Հայտնի է, որ կա անվերջ քանակի իռեգուլյար թվեր, այսինքն այս թեորեմը չի աշխատում նրանց համար, բայց մինչև հիմա չեն կարող ապացուցեն, որ կա անվերջ քանակով ռեգուլյար թվեր։ Այսինքն ինչու չի այս թեորեմը ինչու չի աշխատում 37-ի համար, որովհետև B32-ի ցուցանիշը բաժանվում է 37-ով։ Այս թիվը բաժանվում է 37-ով։ Մյուս թեորեմը, այստեղ գալիս է արդեն Ռամանուջյանը, եթե դիտարկենք այս բազմապատկումը որպես ֆորմալ ֆունկցիա, այստեղ ինչ որ բան չենք հաշվում, էլի չեմ քննարկում են մասին, թե x-ը ինչ կարող է լինի։ Ուղղակի դիտարկում ենք x-ը որպես պարամետր, ու եթե բացենք այս բազմապատկումը, կարող ենք հաշվել tau-ն գործակիցները, շնորհակալություն, կարող ենք հաշվել գործակիցները, եւ վերցնենք մյուս ուրիշ ֆունկցիա սիգմա n-ը, որը գումարն է այն թվերի, որոնք բաժանում են n-ը, նշանակում է den բաժանում է n, եւ բարձրացնում ենք 11-րդ աստիճանի, օրինակ tau 5-ը հավասար է սրան, եւ sigma 5-ը հավասար է այս թվին։ Հիմա եթե ինչ որ մեկը դիզայնից Ռամանուջյան է, դու կարող ես նայել այս երկու թվին եւ միանգամից ասել, թե կապը ինչու՞ն է այս երկու թվի։ Կապը նրանումն է, որ այս երկու թվերը ոչ միայն այս երկու թվերը, բայց բոլոր tau-ն ու sigma-ն կապված են որպես կոնգրուենցիա, չգիտեմ, մնացք, որպես մնացք, մնացքները հավասար են այս երկու թվերի։ Բայց այսինքն նշանակում է, որ եթե այս թվից մենք անենք այս թիվը, եթե նայեք այս թվերին, իրար հեշտ նման չեն, բայց եթե այս թվից անենք այս թիվը, կստանանք մի թիվ, որը բաժանվում է 691-ով։ Եվ որտեղից է գալի այս թեորեմը, թվում է, թե 691-ը որտեղից հայտնվեց։ Այս 691-ը
ցուցանիշն է Բեռնելի թվի B12-ի ցուցանիշն է եւ իսկականում այս թեորեմը ինչ է նշանակում դա նշանակում է որ ոչ թե թվերն են իրար congruent or մնացքները հավասարեն այլ իմաստը նրանում է որ կա չգիտեմ cusp form-ը ոնց հայերեն ճիշտ ասած կա կա մի ձևի ֆունկցիա որը մոդուլյար ֆունկցիաների տեսակ է եւ կա մի ուրիշ մոդուլյար ֆունկցիաների տեսակ որոնք երկուսն էլ մոդուլյար ֆունկցիաներ են SL2Z-ի վրա եւ իրան congruent են is ձևի congruent-ն է SD-յան այսինքն կարելի է ընդարկել եւ կարևոր դեր է դա խաղում վալսի ապացույցը ապացույցի մեջ այդ ձևի իդեաները կարևոր դեր են խաղում վալսի ապացույցի մեջ ֆերմայի թեորեմի այսինքն այս Բեռնելի թվերը նաեւ կարևոր դեր են խաղում շատ բարդ մաթեմատիկական թեորեմներում հիմա անցնենք երկրորդ մասին իմ սեմինարի որտեղ մենք քննարկենք այս նույն ձևի թեորեմները բայց ոչ թե թվերի դաշտի վրա այլ պոլինոմների որ բաների բազմանդամների օղակի վրա սկսեմ նրանից որ նախ ասեմ ինչ օղակ ենք մենք դիտարկում մենք վերցնում ենք բեն որը պարս թիվը եւ եթե նայենք 0-ից B-1 թվերը մենք կարող ենք նրան գումարել եւ բազմապատկել մոդուլո B այսինքն եւ բացի դրանից ամեն A թվի համար որը ոչ որը 0 չէ մենք կարող ենք գտնել մի ուրիշ թիվ B այնպես որ A-ն հավասար է 1-ի սա ինչ է նշանակում դա նշանակում է որ այս բազմությունը թվերի ինքը դաշտ է կազմում վերջավոր դաշտի վերջավոր դաշտը մի օրինակ տամ եթե այս բան համոզված եմ բոլորը տեսել են այստեղ այս դաշտը բայց եթե վերցնենք P5 այսինքն մենք գումարում ենք 2-ը 3-ից տանում ենք 0 4-ը գումարում ենք 4-ից տանում ենք 3 որտեղ ինքը 8 է 8-ը հավասար է 5 գումարած 3-ի 5-ը 0-ն է այստեղ եւ այստեղ եթե նայեն 2-ը բազմապատկած 3-ի 1-ը 4-ը բազմապատկած 4-ի էլի 1-ը կարելի է ցույց տալ որ եթե ունենք դաշտ վերջավոր քանակով էլեմենտներով նրա էլեմենտների քանակը պետք է լինի p-ի աստիճան որտեղ p-ն պարս թիվ է սա գալիս է նրանից, սա հեշտ է շատ տեսնել, գալիս է նրանից, որ այդ PC դաշտը պետք է լինի գծային տարածություն FP-ի վրա։ Գծային տարածությունը ինչ որ ունի բազմությունը, ուղղակի n այդ բազմությունը։ Բազից։ Dimension-ը ոնց է։ Դե բազից ու չափողականությունը։ Չափողանականություն, շնորհակալություն։ Մյուս կողմից կարելի է նաև ցույց տալ, որ ամեն p-ի համար կա միակ վերջնական դաշտ p-ն
քանակով էլեմենտներով, սա մի քիչ ավելի դժվար է ցույց տալ, որովհետև այս դաշտը այս օղակը չէ, այսինքն չենք վերցնում թվերը մոդուլո պեն, այս ուրիշ օղակ է, քան սա, մի քիչ ուրիշ ձևի է կառուցվում սա, վերցնում ենք x-ը, վերցնում ենք մի հատ բազմանդամ, որը irreducible, չգիտեմ ոնց է հայերեն, ճիշտ ասել։ Չվերասերվող էլի։ Չվերասերվող։ Okay, so ուրեմն սա վերջնական հիմա անցնենք օղակին, վերցնում ենք այստեղ ten գտնենք ten ինչ որ անորոշական է կամ պարամետր, եւ վերցնում ենք բազմանդամների օղակը, որը ուրեմն բազմանդամները թե բազմանդամներ են, եւ գործակիցները FQ-ից։ Հիմա այս օղակը n, an ու ամբողջ թվերը ունեն իրար շատ նման են հանրահաշվի տեսակետից։ Նախ երկուսն էլ ունեն բաժանման ալգորիթմ, a-ում դա նշանակում է նա, որ եթե վերցնենք f ու g երկու բազմանդամ, մենք կարող ենք գտնել h ու r լի բազմանդամներ, այնպես որ կարող ենք f-ը գրել որպես g բազմապատկած h-ով, եւ այս r-ը ունի ավելի փոքր բան, աստիճան կամ զրոյի հավասար։ Սրանից մենք հետևում է, որ ամեն իդեալ Z-ում կամ A-ում մի պրինցիպալ է, այսինքն նա մի հատ էլեմենտ կարելի, այսինքն ամեն իդեալ ունի այս տեսքը, գլխավոր իդեալ, principal ideal, գլխավոր իդեալների օղակ կա, չէ՞, դա գլխավոր է հենց կոչվում, գլխավոր օղակ, իդեալ, principle-ը գլխավոր էլի, հա, գլխավոր, բոլոր իդեալները գլխավոր են, այսինքն գեներացվում են մեկ էլեմենտով, եթե ճիշտ եմ ասում, գեներացվում են, թե ոնց ենք ասում, գեներացվում են մեկ էլեմենտ, ստեղ գրեմ PID, PID, մյուս բանը, որ երկուսն էլ ունեն, եթե վերցնենք ինչ որ իդեալը, որ հավասարիչ է զրոյի, ապա quotient բաժանված օղակը ունի վերջնական քանակով էլեմենտներ, էլի կները ես չգիտեմ quotient ring-ը ոնց է, քանորդ չի, հա քանորդ, okay,
Եվ նաև ունենք նա, որ միավորների թիվը վերջնական է, այսինքն միավորները այն էլեմենտներն են, որոնք ունեն ունեն ինվերս բազմապատկման համար, երկուսն էլ վերջնական են միավորների քանակը, վերջավոր են։ Բայց անալոգիները գնում են շատ ավելի խորը այս երկու օղակների միջև։ Նրանք գնում են թվերի տեսության մեջ։ Ու ինչպես կարելի է մի ձևը ներկայացնել, այսինքն եթե գնանք հետ զետա ֆունկցիային, մենք կարող ենք ներկայացնել զետա ֆունկցիան այս ձևով իդեալների, որպես գումար իդեալների վրա։ Վերցնում ենք բոլոր ոչ զրո իդեալները, ընդ դիտարկում ենք այս քանորդի էլեմենտների քանակը, այսինքն ստանում ենք նույն ֆունկցիա։ Հիմա կարող ենք նույն բանը անել A-ի, A-ի համար, այսինքն նորից վերցնում ենք իդեալները, դիտարկում ենք այս գումարը, ուստեղ արդեն հեշտ է ցույց տալ, որ այս գումարը հավասար է այս գումարին, որտեղ A պլյուսը դա մոնիկ բազմանդամներն են, չգիտեմ մոնիկ են ասում հայերեն, այսինքն առաջի կոեֆիցիենտը հավասար է մի։ Շատ հեշտ է ցույց տալ, որ այս գումարը հավասար է, իսկականում հավասար է սրան։ Սրանից կարելի է ստանալ, որ Z-A-ը ունի ֆունկցիոնալ հավասարում, այսինքն նա նորից ունի կապկա Z-S-ի և Z-1-S-ի միջև, բայց նաև կարելի է ցույց տալ նա, որ եթե մենք դիտարկենք այս P-A-ի անալոգը, որը եթե հիշում եք, դա պարզ թվերի քանակն էր, որոնք փոքր էին ինչ-որ x-ից, ու մենք ստանում էինք x log x, այս a-ի համար շատ հեշտ է ցույց տալ այս նույն թեորեմը, բայց նաև կարելի է ցույց տալ շատ ավելի ուժեղ թեորեմ, որը իսկական թվերի համար էկվիվալենտ է Ռիմանի հիպոթեզին, այստեղ կարելի է ցույց տալ, որ այսինքն այս քանակը ոչ ոնց ասեցիք, անվերացելի պոլինոմների, անվերացելի բազմանդամների քանակը հավասար է այս թվին, ուստեղ կարող եք քանակը բոլոր պոլինոմների, բազմանդամների n աստիճանի հավասար է qn-ի, այսինքն եթե նայենք an-ը այստեղ 0 չի, այսինքն կարող ենք վերցնել 1, մնացածները կարող ենք վերցնել ինչ ուզում ենք, ստանում ենք qn, ու այս n-ը դա լոգարիթմն է, log q, այսինքն ստանում ենք նույն թեորեմը, անվերացանելի էլեմենտների մասին։ Ստեղ ուղղակի ցույց եմ տալիս մի հատ օրինակ, եթե վերցնենք q-ն, վերցնենք 3,
ան վերածնելի բազմանդամները երկրորդ աստիճանի սրանք են, այսինքն այս տիպը հավասար է 3-ի։ Հիմա մի քիչ ավելի զարգացնելով այս զետա ֆունկցիաները կարելի է դիտարկել, վերցնենք f-ը կոտորակների դաշտը, եւ վերցնենք վերջավոր endline-ում ռացիոնալ թվերի կամ f-ի, այդպիսի դաշտը կոչվում է թվական դաշտ, թվային կամ ֆունկցիոնալ, հա՞, թվային դաշտ, նախաճում թվային դաշտ կամ ֆունկցիոնալ դաշտ, եւ բեն վեցնում ենք ինտեգրալ փակումը z-ի կամ a-ի կայի մեջ, սրանք այն էլեմենտներն են, որոնք 0 են մոնիկ բազմանդամի, որի գործակիցները z-ում են գտնվում։ Օրինակ, եթե վերցնենք այս դաշտը, այսինքն վերցնենք դաշտը, որտեղ մենք միացնում ենք այս բազմանդամի 0, այստեղ ինտեգրալ փակումը այս օղակն է, որը կազմված այսպիսի թվերից, նորից i քառակուսի մինուս 1-ի հավասար, հիմա նորից կարող ենք մենք սահմանել զետա ֆունկցիա նույն principle-ով, այսինքն իդեալների վրայով եկնում այս գումարը, այստեղ մի հատ օրինակ եմ ցույց տալիս այս z-i-ի համար, կարելի է ցույց տալ, որ այս ֆունկցիան նման է Riemann-ի ֆունկցիայի x, բայց իհարկե ավելի բարդ տեսքում։ Ու ինչ կարող ենք մենք ասել այս ֆունկցիաների մասին, նորից մենք կարող ենք ասել, որ կա ֆունկցիոնալ հավասարում z-s-ի եւ z-1-s-ի մեջ, սա ապացուցվել է թվային դաշտերի համար հեկայով, ու Ջոն Թեյթը, որը եղել է արտինի ուսանող, որին եւ ֆունկցիոնալ դաշտերի համար սա շատ հայտնի թեորեմ է Բեյլի, որը վերջնականորեն բերել է շատ մեծ զարգացում է բերել թվերի տեսչության մեջ, այսինքն կա այդպիսի բան, կոչվում է etal cohomology, որը հենց եկել է այդ փորձել նրանից, որ մարդիկ փորձել են ապացուցել այն բաները, որը Բեյլը տեսել է ֆունկցիոնալ դաշտերում, մյուսնել այն է, որ այս z ֆունկցիան պետք է ունենա Riemann-ի հիպոթեզի նման ինչ-որ հատկություն, սա իհարկե բաց խնդիր է թվային դաշտերի համար, բայց սա հայտնի է, առաջինը պետք է նշեմ, որ առաջինը նկատել է սա Էմիլ Արտինը, եւ հետո կարևոր ներդրում, հա, երևի special case, հատուկ դեպք, մասնավոր դեպք ապացուցել է հասեն էլիպտիկական էլիպտիկ կորերի համար, եւ հետո Վեյլը ապացուցել է բոլոր կորերի համար, եւ կա Վեյլի conjecture, որը ասում է, որ նման ինչ-որ բան պետք է լինի բոլոր
բազմությունների համար եւ վերջնականապես դա ապացուցվել է գրոտենիկա եւ դելինե 70-ականներ։ Այսինքն դիտարկելով զետա ֆունկցիան թվային դաշտերի համար եւ ֆունկցիոնալ դաշտերի համար շատ մեծ զարգացում է բերել թվերի տեսչության մեջ, բայց մի բան, որը չկա այս զետա ֆունկցիաների մեջ, որը սահմանված են այսպես իդեալների իդեալներով, չկա նա, որ տրանսենդենտալ թվերը կորում են ինչ որ իմաստով, քանի որ ֆունկցիոնալ դաշտերի համար այս զետա ֆունկցիաները միշտ ռացիոնալ են։ Օրինակ a-ի համար մենք ուղղակի ստանում ենք այս ֆունկցիան, եւ եթե հաշվենք այս ֆունկցիան բոլոր թվերի համար, մենք ստանում ենք ռացիոնալ թվեր։ Այսինքն թվում է, թե ինչ որ կոնկրետ անալոգ չկա օյլերի հավասարման, բայց դեռ գալիս է արդեն կարլիցի ներդրումը, որը վերջին մասնին սեմինարի։ Կարլիցը ինչ է անում, ինքը դիտարկում է այս գումարը։ Այսինքն, ստեղ մենք վերցնում ենք, մենք ունենք այս գումարը, այո, կարլիցը վերցնում է, այսինքն վերցնենք ոչ թե դրական թվեր, այլ վերցնենք մոնիկ բազմանդամները, սա A plus-ը նշանակում է մոնիկ բազմանդամները, եւ ուղղակի դիտարկենք այս գումարը։ Առաջինը դա in հասնի թե սա ընդհանրապես ինչ է նշանակում։ Սա քանի որ հանրահաշվի տեսակետից մենք չենք կարող գումարել անվերջ քանակով էլեմենտներ, բայց այստեղ այն է մեզ փրկում, որ f-ի վրա մենք ունենք ոչ արքիմեդյան բացարձակ արժեք, եթե ճիշտ եմ ես թարգմանում դա, որը սամանբաց է այս ձև, եթե վերցնենք A ու B, նրանց բացարձակ արժեքը սամանվում է որպես նրանց աստիճանների, աստիճանները հանում ենք իրարից եւ քուն բարձրացնում ենք այդ թվին։ Մի հարց, արքիմեդյան ստեղ ինչ է նշանակում։ Արքիմեդյան ստեղ նշանակում է non archimedian, ստեղ նշանակում է, որ եթե վերցնենք երկու էլեմենտ ու վերցնենք դրանց գումարը, սա ստացվում է ավելի ուժեղ անհավասարում, քան արքիմեդ, եթե վերցնենք բացարձակ արժեքը, ու սրանք լինեն օրինակ սովորական թվեր, մենք կարող ենք միայն սա ասել, բայց որոշ դաշտերում, որտեղ կա այս ձիվի ոչ արքիմեդյան բացարձակ արժեք, ավելի ուժեղ անհավասարում տեղի ունի, ու դրանից շատ ավելի ուժեղ թեորեմներ կարելի ապացուցել։ Այս ձևի դաշտերը կոչվում են ոչ արքիմեդյան, ոչ արքիմեդիկան, ոչ արքիմեդիային դաշտեր։ Բայց ես ուզում եմ ասել, ես ավել հավասարումը անհավասարությունը թույլ է ավելի, քան արքիմեդյան դաշտում եղած անհավասարությունը։ Ավելի ուժեղ է։ Ոնց ավելի ուժեղ։ Հա, ավելի ուժեղ է, հա, գներ ես, գներ, հա, հա։ Ավելի ուժեղ, հա։ Օրինակ, եթե վերցնենք
Այսինքն ստեղ TI, եթե վերցնենք ten, ստացվում է Q, եթե վերցնենք T գումարած 1, ստացվում է նորից Q, վերցնենք T ու հանենք T գումարած 1, ինքը ստանանք 1, որը իհարկե փոքր է մաքսիմումից, չէ՞, բայց եթե վերցնենք T գումարած գումարած 1, ստանանք նորից Q, որտեղ այսինքն ստանում ենք մաքսիմումը։ Ուրիշ հարցեր կան սրա մասին։ Այսինքն հիմա եթե մենք ունենք այս ձևի բացարձակ արժեք, մենք կարող ենք դիտարկել դաշտի լրացումը այս բացարձակ արժեքի նկատմամբ։ Այսինքն լրացումը complement-ն է։ Is completion of on time. Պապաունինիա էլի։ Պապաունինիա, հա, բայ։ Փակումը։ Փակումը, հա։ Ա կամ էլ չէ մի րոպե, հա, ոնց է։ Փակումը այդ closure-ը։ Լրիվություն, լրիվացում։ Լրիվացում, կներե։ Լրիվացում, օքեյ։ F F գլխարկով, տենց կարելի է ասել, չի գիտեմ։ F հատը ոնց կասեք այդեն։ F-ը գլխարկով կնշանակի լրացումը այդ այս բացարձակ արժեքի նկատմամբ։ Ու դժվար չի ցույց տալ, այսինքն կոնկրետ կարելի է նկարագրել F գլխարկով, դա լորանի շարքերն են, այսինքն վերցնում ենք այսպիսի գումարներ, n-ը ինչ որ թիվ է, օրինակի համար կարելի t գումարած 1, գումարած 2, գումարած 1t, գումարած 1t երրորդ եւ այլն, այսինքն փոքր գնում է անվերջ, բայց այս մասը տեի դրական աստիճանները մենակ վերջավոր քանակով են, այսինքն կարող է այդտեղ լինի T10, բայց սրանք գնում են անվերջ, հեշտ է ցույց տալ, որ սա իսկական դաշտ է, ու նաև հեշտ է ցույց տալ, որ այս լրացումը, այս F գլխարկովը այզոմորֆ է այս դաշտին, այսինքն սրա մասին դուք կարող եք մտածել որպես ռեալ թվերը, ու սրանց մասին կարող եք մտածել որպես ներկայացումը տասական բազիսով, չգիտեմ ճիշտ ասեցի թե չէ։ Իսկ այստեղ տեն ինչ էր, տեն ինչ էր, տեն փոփոխականն էր, տեն փոփոխականն էր, այսինքն n FQ տեն էր, F-ը սրա կոտորակների դաշտն է, A-ի, ու սրա վերցնում ենք բացարձակ արժեքը ու լրացումն ենք դիտարկում։ Այսինքն հիմա գնանք հետ այս հարցին, սա ինչ է նշանակում, քանի որ այս էլեմենտների բացարձակ արժեքը գնում է 0-ի, եւ քանի որ մենք նոն արքիմիդիան ենք, դա միանգամից նշանակում է, որ այս գումար կոնվերգենտ է, այսինքն
իմաստը նրան, որ սա ինչ որ էլեմենտ է այս F գլխարկում։ Ու հարցը նա հիմա բերում է նրան, թե սա ինչ կարող ենք մենք ասել այս էլեմենտի մասին, այսինքն որն է իմաստը այս էլեմենտի։ Հիմա Կարլիցը ոնց է մոտենում այս հարցին, ինքը նայում է Օյլերի ապացույցին, ոնտեղ շատ կարևոր դեր է խաղում էքսպոնենցիալ ֆունկցիան, նամանավանդ այս հավասարումը, որը տալիս է էքսպոնենցիալ ֆունկցիան որպես բազմապատկում։ Եթե վերցնենք սա որպես տված past, սրանից արդեն շատ հեշտ է ապացուցել Օյլերի հավասարումը, ինչ է կանոն, վերցնում ենք լոգարիթմը երկու կողմի, ու հետո դիֆերենցիացնում ենք, ացանում ենք, ացանցում ենք, ացանցում ենք, շնորհակալություն։ Բայց քանի որ էքսպոնենցիալ ֆունկցիան, այսինքն Կարլիցը փորձում է նախ ստանալ այս ֆունկցիայի ինչ որ անալոգ F գլխարկի համար, բայց եթե մենք մտածենք էքսպոնենցիալ ֆունկցիայի մասին անալիզի տեսակետից, այդ այնքան էլ բանի չի բերում, քանի որ պարզ չի, թե ինչ է ալֆան բեի աստիճանի, եթե ալֆան ու բետան F գլխարկից են, ավելի ճիշտ ձև է մտածել էքսպոնենցիալ ֆունկցիայի մասին որպես հոմոմորֆիզմ, այսինքն հանրահաշվի տեսակետից է պետք մտածել, էքսպոնենցիալ ֆունկցիան տալիս է հոմոմորֆիզմ կոմպլեքս թվերից որպես աբելյան խումբ գումարումով դեպի կոմպլեքս թվերը առանց զրոյի բազմապատկման համար, նորից աբելյան խումբ, այսինքն էքսպոնենցիալ ֆունկցիան հոմոմորֆիզմ է եւ նրա միջուկը ամբողջ թվերն են բազմապատկած երկու պի այով, այսինքն մենք ունենք այս հայտնի հավասարումը, նորից Օյլերի հավասարումը սա։ Հիմա մենք բացի ռեալ թվերի անալոգից մենք նաև ուզում ենք ունենալ կոմպլեքս թվերը, սրանց համար ոնց ենք ստանում կոմպլեքս թվերը, մենք վերցնում ենք հանրահաշվային լրացումը, փակումը, հանրահաշվային փակումը, չէ, ու դրանից ստանում ենք ռեալ կոմպլեքս թվերը, բայց եթե վերցնենք հանրահաշվային փակումը F գլխարկի, մենք ստանում ենք ինչ որ դաշտ, որը այս մետրիկի համար փակ չէ, դրանից հետո պետք է նորից անենք այդ փակումը, այդ անալիտիկ փակումը, այդ ժամանակ ստանում ենք այս C գլխարկովը։ Մի բան է, որը պետք է նկատել, դա տարբերությունը նրան է, որ աստիճանը C գլխարկի և գլխարկի վրա անվերջ է, իսկ կոմպլեքս թվերը ռեալ թվերի վրա ուղղակի երկուս է։ Այսինքն հիմա եթե վերցնենք այս տեսակետը, մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք ինչ որ ֆունկցիա այս C գլխարկի վրա, որի զրոները կլինեն on, կլինի այս բազմությունը, որը անալոգ է այս ֆունկցիայի։ Քանի որ մենք չգիտենք, թե p-ն ինչ պետք է լինի այս կոնտեքստում, մենք ման ենք գալի ինչ որ ֆունկցիա, որի զրոները
նման են այս ֆունկցիայի զրոներին, ու մենք արդեն ունենք ամբողջ թվերի անալոգը, դա ան է։ Հիմա մի հատ փաստ կա, որը գալիս է ոչ Archimedean անալիզից, դա այն փաստն է, որ եթե մենք ունենք հոլոմորֆ ֆունկցիա, այսինքն մենք ունենք մի հատ ֆունկցիա, որը ամբողջ ֆունկցիա, ամբողջ ֆունկցիա ունենք, այդ ամբողջ ֆունկցիան յուրովի որոշվում է իր զրոներով, այսինքն այդ ֆունկցիան կարելի է գրել այս ձևի, սա իհարկե ճիշտ չի իսկական անալիզում, քանի որ էքսպոնենցիալ ֆունկցիան EX-ը եւ 1-ը չունեն զրոներ, բայց նրանք իրար հավասար չեն։ Կոմպլեքս անալիզում կարելի ապացուցել, որ ամբողջ ֆունկցիա կարելի է ներկայացնել այս ձևով, ու պետք է բազմապատել նաեւ EX-ով, այսինքն պրոբլեմը հենց EX-ն է ինքը, էքսպոնենցիալ ֆունկցիան է։ Նաև կարելի ապացուցել, որ եթե մենք սահմանենք ֆունկցիա որպես բազմապատկում, ինչ որ բազմության վրայով, մենք ստանանք ամբողջ ֆունկցիա միայն այն դեպքում, եթե այս բազմությունը դիսկրետ է, այսինքն ամեն բանի մեջ, գնդի մեջ, C գլխարկի վերցնում ենք ինչ-որ գունդ, դրա մեջ պետք է լինի վերջնական քանակությամբ էլեմենտներ այս բազմությունից։ Հիմա ինչ է կարլիցանում, ինքը դիտարկում է այս ձևի բազմապատկումներ, բայց վերցնում է վերջնական բազմություն, այսինքն վերցնում ենք մենակ այն բազմանդամները, որոնց էլեմենտները ունեն աստիճան ավելի փոքր, քան ինչ-որ դ, կարելի է ցույց տալ, ինքը ինչ անում, բացում է բազմապատկումը, ստանում է ինչ-որ հավասարում, եւ այդ հավասարումից եթե վերցնենք դեն դեպի տանենք ամբերջի, ստանում ենք այս թվերը, այսինքն կարելի է ստանալ, նկարագրել մի հատ ֆունկցիա, որը տված է որպես ամբերջ գումարի, այստեղ վերցնում ենք, այս M-ը նշանակում է այս բազմանդամը, հիշեք, որ մեր օղակը Q-տեն է, այսինքն ինչ-որ հաշվարկներից հետո ստանում ենք այս հավասարումը, որը նման է, եթե գնամ հետ, նման է այդ հավասարմանը, որը օյլերներ օգտագործում։ Ինչքան իշում եմ x քառակուսի m քառակուսի, ես մոռացա ասեմ, որ օյլերի թեորեմը աշխատում է մենակ զույգ թվերի համար, որովհետև այս x-ի պատճառ, x-ը գալիս է այդտեղ որպես քառակուս, դրա համար մենակ զույգերի համար է ստացվում։ Եթե վերցնենք այս հավասարումը, դրանից հետո կարելի է նույն ձևի, նույն նմանաձև, ուրեմն ապացույց տալ, ստանալ օյլերի հավասարման անալոգը, ստեղ ինչով է սա նման զույգ թվերին, պետք է մտածեք q minus minus 1-ը սա
սա էս մորացա յունիտների քանակն էլ այում, չէ՞։ Այսինքն սա հավասար է սրան, իսկ երկուսը հավասար է սրան, որը մեկն ու մինուս մեկն։ Այստեղ կարելի է նաև, այսինքն սա Բեռնուլի նման թվեր են, և մենք ստանում ենք P-ի նման ինչ-որ թիվ, որը, եթե դուք գիտեք, P-ի Wallis-ի այսպես կոչված հավասարումը նման է Wallis-ի հավասարումը։ Բացի դրանից, ուրեմն կարելի ապացուցել, որ այս թիվը տրանսցենդենտ է F-ի վրա, այսինքն սրանից ստացվում է, որ բոլոր Z-ները տրանսցենդենտ են, եթե N-ը հավասար է Qm-1-ի։ Բացի դրանից այն մեծ բաց հարցը, որը ես նշեցի, հայտնի է I համար, այսինքն հայտնի է, որ բոլոր արժեքները Z-ի տրանսցենդենտ են։ Եվ նաև հայտնի է Ռիմանի հիպոթեզի նման ինչ-որ մի բան։ Ես այսինքն ես ասացի, որ սրանք Բեռնուլի թվերի նման են, բայց մի քիչ ավելի դժվար է, կարելի անջատել BM-ը Բեռնուլի թվի և ինչ-որ ֆակտորիալի նման թվի, որը կոչվում է Կարլիցի ֆակտորիալ, բայց դրան ես չեմ ուզում դրա մասին խոսել։ Չգիտեմ, ես մի քիչ երևի ժամանակից կարճ եմ, կարող եմ սա թողնել մյուս անգամվա, բայց այսինքն վերջացնենք այս անգամ վերջացնենք ես թեորեմը, որը Օյլերի թեորեմի նման է, իսկ մյուս անգամ ես կհասնեմ արդեն թե Դրինֆելդ մոդուլները ինչ են, և իմաստը կլինի նրանով, որ ես էքսպոնենցիալ ֆունկցիան ավելի կարևոր դեր է խաղում, հիմա ավելի կարևոր դեր ունի այդ տեսության մեջ, քան թեորեմը, որը նպաստել է այս ֆունկցիայի բանը, ինտրոդակշնը։ Ներմուծություն, շնորհակալ։ Այսինքն սրանից, չգիտեմ, ես ունեմ 4 edge, բայց չեմ ուզում արագ-արագ գնալ, այսինքն կարող ենք մենք ուղղակի համեմատել, թե ինչ է ստացվում ֆունկցիոնալ դաշտերի վրա, այսինքն ստացվում են նույն ձևի հավասարում, որը շատ նման է ինչ-որ ստացել էր Օյլերը, բայց իհարկե ստանալ այս հավասարումը պետք է անել ոչ տրիվիալ, շատ տրիվիալ չէ, այսինքն բարդ է ստանալ, բայց սրանից բացի այս իդեաները բերում են շատ ուրիշ կարևոր շատ ուրիշ կարևոր զարգացումների, ասենք զարգացումների։ Մերսի Միհրան ջան, եկեք բոլորս շնորհակալություն հայտնենք Միհրանին շատ հետաքրքիր զեկույցի համար։ Հարցեր կան, միաց ընթացքում հարցեր եղել են, բայց հիմա հարցեր կան։ Դե եթե ոչ մի հարց չկա կամ հետո կար Արմեն ջան բաներ ասում։
ես երկրորդ հավասարման եմ նայում այս էքսպոնենցիալ, այս նոր էքսպոնենցիալ ֆունկցիայի, այսինքն ուզում եմ ասել, այս օրինակ եթե վերցնենք նման ինչ որ հավասարում, ասենք որտեվ սովորական էքսպոնենցիալ ֆունկցիան կարելի է սահմանել ինչ որ sense հավասարումներ գրելով, չէ՞ ասենք, որ չնայած կոմարը ստացվում, բայց այսինքն կարելի է ասել, որ ասենք ինչ որ sense նման մի քանի հավասարում որ գրենք, ասենք դա միակ ֆունկցիան է, որ այս հատկություններն ունի, ինչ որ նման սահմանում։ Այսինքն այստեղ կարելի է մյուս edge-ի վրա, եթե ես գնամ մի քիչ առաջ, այսինքն եթե վերցնենք գումարներ, որտեղ մենակ x-ը ներկայանում է q-ի աստիճաններով, այդ ձևի ֆունկցիաները իրանք ունեն են հատկությունը, որ իրանք գծային են, ուստեղ կարևոր է նա, որ q-ն դա մեր դաշտի характеристиկան, չգիտեմ ոնց է, այո, բնութագրիչն է, այսինքն սա չի աշխատի ուրիշ թվերի համար, բայց քանի որ p-ն բնութագրիչն է, մենք ստանում ենք սա, քանի որ բոլոր բինոմիալ թվերը հավասար են 0-ի, եթե in p-ից եւ 0-ից, 0-ի ու p-ի մեջը, ենք ուղղակի ստանում ենք 0, քանի որ այստեղ կա p, իսկ այստեղ չկա p։ Սա ուղղակի կազմում, բայց ոչ կոմուտատիվ։ Իմաստեն նրանում է, որ այս էքսպոնենցիալը բերում է ինչ-որ ֆունկցիայի, որը կարելի է օգտագործել, դրան մեր իմաստը, որ կարելի է օգտագործել ինչ-որ նմանաձև հոմոմորֆիզմ ստանալու համար։ Այստեղ մենք գնում ենք C-ից դեպի C առանց 0-ի, այստեղ գնում ենք նոր C գլխարկով, բայց փոխվում է A մոդուլի, A մոդուլի բանը, structure, կառուցվածքը, ստրուկտուր, կառուցվածքը, ստրուկտուրան։ Ու եթե ունես այս ձևի մոդուլը, արդեն կարելի դիտարկել նրա 0-ները եւ այլն, ուստեղից ստանում ես մեծ թեորիա։ Շնորհակալություն։ Ուրիշ հարցեր կան։ Դե եթե ոչ, եկեք հնդել շնորհակալություն ասենք Միրանին, Միրան ջան, ու կլսենք, կշարունակենք լսել Միրանին երկու շաբաթից ժամին։ Շնորհակալություն բոլորին մասնակցելու համար, որ մասնակցեցիք։